Ճանապարհների վիճակին ասեմ, անմխիտար վիճակ է, դուք չեք տեսնում, այդ ճանապարհով չեք եկել։ Մի թե մարդկային։ Մի անգամ է սարքում մեր ճանապարհներն, այդ ճանապարհ մենք չենք տեսել սարքել։ Գրավիլ են լծել, հողը ճանապարհ են սարքել։ Գոնե հողը ճանապարհ սարքեն, անցնենք դառնանք այմար։ Ին վնասի մասին ահավոր չափեր են։ Զապչաստի, վարելանյութի, ես ինչ գիտեմ, ինչի ներվային վիճակ հիմնականում մարդու առողջության վրա ստրես կտանի մարդիկ։ Ճանապարհներ գործի նայ։ ԳԿ-ն էստեղ իրենց ժամանակ նոր եկավ կնդրվին, այդ օր ԳԿ-ը եկսված օր է, դուր է, բուլդուզեր, մյուս օրը չկա, մեկ է բիրդամիտ կուրանց, գնան էլ սարքեն։ Հին ավտո է սարքեն, սա զարգա չարտած, կդան 8-9,000 դոլար լարիտ բերին կավտոն, ավտոն, ծածր ավտո, ուր արնես էր տաց։ Ծասի տա գնանք ու բան չկա, ոչ մի տիրություն չկա։ Ոտկա վերտան ավելի լավ է, քան դե մաշինով վերտան, ես պիրտք։ Կան համարին են թեքմիսկ է, մեր նոր 5 միլիոն հատ այսկան պոսկ։ Պիրեստը վերեմ, վերին խետրը շայես, վերեմ մի գնալիս, վերին կալներ։ Կուկաս առանք, նամդրա չասսած, քար, քուր, մաշինան գետաց, տակ գզայնիս, ես ովելս կայնեցիր եմ, վեց անգամ կարցերի պոխեցիսը կանա, ատման նեզիք էր, հիմի բանցեր մաշին ամեն բարը, հերես որնինա դավայնոյ են թեր այսկան բանցեր էլլի, որ նեզի չատել դեմ ասնիմ այսի կանավները։ Այս տարի ասֆալտապատելու հնարավորություն չունենք այդ ճանապարհը, պետք է գրավյուր մեկը բանով ավազով հնարավորության դեպքում վերանորոգենք։ Նախատեսած էր պրոյեկտով 43,000 լարի այդ ճանապարհի շինարարությանը, ավելի շուտ վերանորոգմանը։ Այդ ճանապարհը սկսվում է այս մեր կենտրոնական մայրուղուց, գնում է մինչև Դիլիֆ, հետո Գոնդորայի միջից թեքվում է աջ մինչև փոքր Գոնդորա։